Ջավախցի падգամավոր Շիրակ Թորոսյանը մգեցված ապակիներով Վրաստանից Հայաստան մեքենաներով ուղևորների խնդրին է անդրադառնում։ Ջավախահայերն ու Վրաստանի քաղաքացիներն են դիմել падգամավոր Թորոսյանին։ Դժգոհել մգեցված ապակիներով մեքենաներով Հայաստան մտնելիս տուգանվում են։ Շիրակ Թորոսյանն առաջարկում է, որ այն ժամանակահատվածում, որ ընթացքում Հայաստանում կլինեն ջավախահայերը, նաև Վրաստանի մյուս քաղաքացիները տուգանքներ չկիրառել։ Վրաստանի քաղաքացին տուրիստը մտնում է Հայաստան, մաքսակետից դուրս է գալիս եւ հաջորդ պահին մեր բարեկը նրան տուգանում է մեկեցված ապակիների համար։ Նրանց հնարավորություն տանք ինչ-որ ժամկետ, 1 շաբաթ, 2 շաբաթ, չգիտեմ, որ իրավունք ունենա ժամկետում Հայաստանում գտնվելու։ Ամեն դեպքում կքննարկենք, բայց չեմ կարող նաեւ չնշել, որ գործող կարգավորումներով Հայաստանի Հանրապետությունը պետք է մեր օրենքները գործեն։ Հաջորդ խնդիրը վերաբերում էր էլեկտրական մեքենաների քվոտաներին։ ՔՊԱ-կան падգամավորը հայտնեց, թե դրանց մի հատվածի վաճառքի հնարավորությունը տրվել է դիլերներին, մյուսը մասնավորներին, եւ ստացվել է այնպես, որ դիլերները մեքենաների պատվերներ ունենալու դեպքում դրանք ֆիզիկական անձանց անուններով են ներկրել Հայաստան։ Այսինքն դիլերը ոչ թե օֆիցիալ ներկրում արել, այլ ֆիզանձը, որ դիլերի մեքենայի պատվեր է տվել, հետո այդ մեքենան ձևակերպել են ֆիզանձի անունով եւ հետեւաբար դիլերների քվոտան չի պակասել։ Էկոնոմիկայի նախարարությունում տեղյակ են այդ մասին։ Падգամավորները հարցրեցին էկոնոմիկայի նախարարին, ինչ քայլեր են ձեռնարկվում այդ ուղղությամբ։ Պապոյանը վիճակագրական տվյալներ ներկայացրեց, որոնց համաձայն քվոտավորված ոչ թե 5000 մեքենաներ են եղել, այլ ըստ նախարարի խոսքը 3914 մեքենայի մասին է։ Այդքան էլ այդպիսի դեպքեր տենց եթե կանել հազվադեպ են ու եթե հիմա մենք ուսումնասիրում ենք, եթե այդպիսի դեպքեր լինենք, այդ ընկերություններին մենք կզրկենք լիցենզիաներից։ Իրականում 5000 չի եղել, այդ 5000 մեքենաներից 1086-ը արդեն իսկ 24 թվականի դեկտեմբերին եղած եւ այսինքն տեղափոխվածներն են։ Փաստացի 3914 մեքենայի մասին է խոսքը։ Դեպի ԵԱՏՄ թե Եվրամիության շուկա, հարցրին էկոնոմիկայի նախարարին։ Պապոյանն այսպես արձագանքեց. Հայաստանի կառավարությունը կողմ է դիվերսիֆիկացմանը, եւ դա չի նշանակում, որ Հայաստանը դեմ է ԵԱՏՄ-ին։ Կա թյուր կարծիք, թե ԵԱՏՄ ստանդարտները ավելի ցածր ստանդարտներ են, քան Եվրոպական միության ստանդարտները։ Բացարձակապես այդպես չի։ ԵԱՏՄ-ում շատ բարձր ու շատ բարդ ստանդարտներ են դրված, եւ դա շատ նորմալ ու տրամաբանական է, եւ դա արվել է առաջին հերթին ԵԱՏՄ երկրների տնտեսությունների մրցունակությունը ապահովելու նպատակով։ Բարձր որակ ենք արտադրում, բայց դեռ չեն կարողանում բարձր որակի շատ մեծ արտադրանք թողարկել, այսինքն մեր արտադրողականությունը դեռևս բավարար բարձր մակարդակի վրա չի, տեխնիկական հագեցվածությունը, մասնագիտական որակավորման պակաս ունեն։ Հայաստանին գնողունակ շուկա է անհրաժեշտ, ասում է նախարարը։ Այդ առումով ըստ նրա եվրոպական շուկան ավելի գնողունակ է, իսկ եվրոպական շուկայից օգտվելու համար Հայաստանն առաջին հերթին պետք է արտադրի բարձր որակի մրցունակ ապրանք։ Նաիրի Մուրադյան, ժամը լրատվական։